1902 թվականին Շուշի ազատագրումից անմիջապես հետո ամերիկահայ երգիչ ու գեղանկարիչ Կարեն Ղարիբյանը գալիս է Բերդաքաղաք ու որոշում Շուշիում ապրող երեխաների համար բացել մասնագիտացված երաժշտական դպրոց։ Մտահղացման մասին նա պատմում է իր ամերիկահայ բարեկամներին, համախոհներով ստեղծում են բարեգործական ընկերակցություն ու ձեռնամուխ լինում դպրոցի հիմնմանը։ Եթե պատկերացնենք 1997-98 թվականները, պարզ կդառնա, որ դեռևս մեր հանրապետությունը կայացման պրոցեսում էր, դեռևս բոլոր գործընթացները կիսատ վիճակում և շատ դժվար էր այդ տեսակ պայմաններում դպրոցի ստեղծում։ Ավերված շենքի փոխարեն քայլ առ քայլ երաժշտական դպրոց ունեցան։ 97 թվականին դպրոցն առաջին անգամ իր դռները բացեց, ընդունելով 30 առաջին դասարանցիններ։ Տարեց տարի ավելացան նորոգված դասասենյակները, որոնց կողքին ունեցան նաև համերգային երկու դահլիճներ, համակարգչային կաբինետ, սպորտ դահլիճ ու ֆուտբոլի, բասկետբոլի դաշտեր։ Դպրոցը 97-98 ուսումնական տարում բացվել է 30 աշակերտով և այսօր մեր աշակերտների թիվը անցնում է 200-ից, բարեբախտաբար։ Սակայն դրանով մենք չենք կարող բավարարվել, երեխաների թիվը ամեն տարի ավելանում է, ցանկացողները շատ են։ Ես կարծում եմ, որ դրանում դեր է խաղում հիմնականում այն հաջողությունները, որոնք մենք ձեռք ենք բերել տարիների ընթացքում, և հասարակության համակրանքն է, որ ուղված է դեպի մեզ։ Դպրոցի աշակերտները ապահովված են երաժշտական գործիքներով, ավանդական ուղղություններ ներկայացնող դասարանների կողքին ունեն Արցախում եզակի երաժշտական դասարաններ։ Դրանք են հատկապես մեր մանկական փողային նվագախումբը, մեր զանգակների դասարանը, օպերայի դասարանը, մեր լարային քարյակը և վերջապես մեր կամերային նվագախումբը։ Արդյունքն ակնառու է։ Մասնակցելով տարբեր մրցույթ փառատոնների, Դանիել Ղազարյանի անվան երաժշտական դպրոցի սաները փայլում են բեմի վրա, տուն դառնալով բազում հաղթանակներով։ Սկսած 2003 թվականից մինչև այսօր, վերջին 15 տարիներին անընդհատ և ամեն տարի մեր աշակերտները մասնակցում են տարբեր հանրապետական, միջազգային մրցույթների և ամեն անգամ գալիս են դափնեկիրի կոչումով։ Օբելյանի առիթով դպրոցի անձնակազմին ու տարբեր սերունդների աշակերտներին շնորհավորել է մշակույթի երիտասարդության հարցերի ու զբոսաշրջության նախարար Սերգեյ Շահվերդյանը։ Նա հիշեց իր ծանոթությունը Կարեն Ղարիբյանի հետ։ Ավերված Ստեփանակերտի մեջ սյուրեալիստական էր թվում այն, ինչ որ ինքը պատմում էր։ Հետո նորից հանդիպեցին, մի տարի հետո, հետո մյուս տարի հետո, ու տեսա, որ իր մտահղացումը արդեն կարծես թե իրականություն է դառնում։ Արցախի նախագահի հրամանագրով Կարեն Ղարիբյանին շնորվել է ԼՂ արվեստի վաստակավոր գործչի կոչում։ Շնորհակալական խոսքից հետո Շուշի երաժշտական դպրոցի հիմնադիրը երազանքներից խոսեց։ Առաջին երազանքը դպրոցը բացելն էր, երկրորդը անսամբլներ ունենալն էր, երրորդն էր արդեն ծիլը տվել ենք օրկեստր ունենալը, և օրկեստր ունենալուց հետո օպերային թատրոն ունենալ։ Դպրոցը բացվել էր հենց Շուշիում սիմֆոնիկ նվագախում ստեղծելու հեռանկարով։ Այս երազանքը դեռ երազանք է մնում, իսկ առայժմ բեմում կամերային նվագախումն է, հերթական հրաշալի կատարմամբ ու սիմֆոնիկի նախերգանքով։ Մարինե Մկրչյան, Արտավազ Գրիգորյան, օր